Հունիսի 2022 թվական հարցակում դատական խորհուրդ որոշում Երևան քաղաքի առաջիացյանի ընդհանուր իրավարության դատանի դատավոր Արշակ Պետրոսյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ Հարցակում դատական խորհուրդը հետևյալ կազմով նախագահ Ջանգիրյան Մասնակցությամբ Բեկմեզյանի, Խաչատուրյանի, Մակյանի, Մելիքջանյանի, Միքայլյանի, Մխիթարյանի, Չիչոյանի, Քոչարյանի, նախարի տեղակալ Մինասյանի, նախարի ներկայացուցիչներ Սանոյանի, Սուջյանի, Երևան քաղաքի առաջիացյանի ընդհանուր իրավարության դատանի դատավոր Պետրոսյանի, քարտուղարության Շիլաջյանի, դռնբաց լիստում քննության առնելով արդարադատության նախարի Երևան քաղաքի առաջիացյանի ընդհանուր իրավարության դատանի դատավոր Արշակ Պետրոսյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդությամբ հարցակույտ դատական խորհրդին դիմելու մասին 22 թվականի ապրիլի 25-ի որոշումը ուկից ներկայացված փաստաթղթերը եւ ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 94-րդ հոդվածի 6-րդ մասով 142-րդ հոդվածի առաջին մասի առաջին եւ երկրորդ կետերով 149-րդ հոդվածի առաջին մասի երկրորդ կետով 154-րդ հոդվածի 4-րդ մասի առաջին կետով եւ 155-րդ հոդվածով Բարձրագույն դատական խորհուրդը որոշեց Արդարադատության նախարարի միջնորդությունը Երևան քաղաքի առաջիացյանի ընդհանուր իրավարության դատանի դատավոր Արշակ Պետրոսյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ բավարարել Երևան քաղաքի առաջիացյանի ընդհանուր իրավարության դատանի դատավոր Արշակ Պետրոսյանին հայտարարել նկատողություն որոշումն ուժի մեջ չէ մտնում հրապարակման պահից եւ վերջնական է այն ստորագրել են Ջանգիրյանը, Բեկմեզյանը, Խաչատուրյանը, Մակյանը դեմ, Մելիքջանյանը դեմ, Միքայլյանը դեմ, Մխիթարյանը, Չիչոյանը, Քոչարյանը